Երկրի մեկ թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկով, ծանոթացեք այսօրվա թեմային։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձը կոգնի լավագույն է սկազմակերպել ցանկացած ճանապարհորդություն։ Levon Travel. Վլադիկ Մռավյանը արդեն մի քանի տարի է, ինչ միայնակ է մեծացնում 3 անչափահաս երեխաներին։ Ինքը ես Ռուսաստանում աշխատելուց այս տան մեջ տղամարդա դերը։ Քանի ամիս հետ ապրելա, այդ մարդը մահացել։ Չնցած մի ամիս երկու ամիս ուրիշ մարդ է բերել, էլի հետ ապրել։ Ինչպես Վլադիկն է պատմում, կնոջ հարբեցողությունն ու տղամարդկանց հանդեպ թուլությունն ի վերջո բերեցին նրան, որ ինքը բաժանվելու որոշում կայացրեց։ Ներկայումս միայնակ հոր միակ խնդիրը երեխաներին կնոջից հեռու պահելն է ու նրանց առօրյա հոգսերը հոգալը։ Ես չեմ ուզում ինքը երեխեքի հետ ոչ մի կապ ունենա, որովհետև դա վատ ազդեցություն է ունենում երեխեքի վրա։ Գալի սուտ սովորցնում, տեսնում են խմել են տեսնում։ Վլադիկի եւ նրա նախկին կնոջ խնդիրների, բաժանման պատճառների, երեխաների եւ մոր հարաբերությունների ու ներկայիս վիճակի մասին Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Ոգելից խնդիրներ կիսաբաց լուսամուտներից ներս։ Չնայած Վլադիկի կինը նախկին է, բայց խնդիրները դեռ շարունակվում են։ Ոգելից խնդիրները։ Նա այսօր մեր տաղավարում է, դիմավորենք։ Բարի երեկո, համեցեք։ Քանի տարվա ամուսիններ էիք, երբ կինը, ինչպես դուք եք ասում, սկսեց չարաշահել ալկոհոլը։ Ինքը շուտվանից էլ չարաշահում էր, խմում էր, այդքան չէ, շատ չէր խմում։ Քիչով։ Ես միշտ այդ հարցը ճիշտն ասած չեմ հասկացել, այսինքն այդ բնորոշումը, շատ խմել, քիչ խմելը որն է։ Միասին էիք խմում։ Միասին խմում էինք, հա, հաց ուտելուց խմում էինք։ Ինչքան էիք խմում, որ մեզ համար հասկանալի լինի։ Ինքը մի անգամից քեշ շիշ երկուսով։ Հետո ես ընդունվեցի տաքսի սերվիս աշխատանքի, առավոտ 8-ին գնում էի, միջև 12-ը դեցի գիշերվա։ Ասենք իրան փողեր պետք, ասենք սնունդ առնելու։ Սնունդը փոխարեն մի քիչ սնունդ էր առնում, խմիչք առնում, մենակով դեսաղորտ ունում մենակ խմում, այտենց։ Գալիս էի քնածել, իմ շատ վաղ չէի իմանում խմածա։ Շատ էր չարաշահում խմիչքը։ Ինչքան, եթե դուք կես շիշ միասին էիք խմում, ինչքան էր մինչև ձեր գալը, ըստ ձեզ ձեր հաշվարկներով, ձեր կինն արդեն օգտագործել։ Կարող է 1/4-ը մենք իրար հետ խմենք, հետո ես գնայի գործի, գայտես այդ մնացածը չկա։ Ամբողջ շիշը նկատի ունեի։ Լավ, խմիչքի ազդեցության տակ նա ի՞նչ էր անում, որովհետև շատ դեպքերում մարդիկ կան ուղղակի քնում են, մարդիկ կան ավելի ագրեսիվ են դառնում, ինչպիսին էր պահվածքը ձեր կնոջ։ Դե խմում էր, քնում էր շատ վաղ, հեռախոսով զանգը Մեսյանինյան զանգը, մի քանի հատ հեռախոս համարներ ճարեցի, ուրիշի ովա բարեկամս է, բայց բարեկամ չի։ Տարաստուգեցի բանով, հանեցի այդ էպիգրիսային ինչ ասում, այդ թուղթը։ Քաղվածքը նկատի ունեք զանգերի։ Այդպես վիճվել եք, շատ։ Փաստորեն ձեզ չէր անհանգստացնում նրա խմելը, ավելի ճիշտ քանակը խմիչքի, որ օգտագործում էր, անհանգստացնում էր խմիչքի այդ քանակի արդյունքում նրա կատարած գործողությունները։ Հա, որ խմաշերնեմ նորմալ էր բան։ Իսկ խմիչքի ազդեցության տակ շատ վատ էր բան իրա։ Իսկ ի՞նչ էր անում, բացի ինչ որ տարօրինակ համարներին զանգելով։ Դե չեմ կարող ասեմ, ուրիշի հետ շփվում էր էլի հեռախոսով։ Ուրիշի հետ նկատի ունեք այլ տղամարդու։ Այլ տղամարդկանց հետ զանգահարում էր, խոսում էր։ Իսկ վերջ տարիներին էլ դա մի քանի տարից հետո։ Ես գնում էի տաքսի սերվիս աշխատել, գալիս էի ընթացքում, ասենք, պատվերելն մեր գյուղով, մութը տված, գալիս տեսում տունը չի։ Ուրես դուք իր առաջի ամուսինն եք եղել, թե զայնց առաջ ուրիշ տղամարդ ա ունեցել։ Իսկ փոքրը ձեր ինչքան է երրորդ երեխան, քան տարեկան է։ Որ բաժանվեցինք։ Այո, այսօր քանի տարեկան է։ Այսօր 7 տարեկան է։ 7 տարեկան է, այսինքն ձեր ամբողջ պատմության մեջ զուգահեռ այս պատմությունը, որ կինը չարաշահում է ալկոհոլը, շփվում է այլ մարդկանց հետ, նաև երեխա է ծնվել։ Հա։ Ինքը առաջ անգամ թողեց գնաց, մեզ ունենք 2 երեխա։ Թողեց գնաց, ես արտագնա աշխատանք էի գնացել Ռուսաստան։ Նորից նույն պատճառով թողեց գնաց։ Չեմ կարող ասեմ։ Գնում էր իր մորտուն, ես ընդից ասեցի՝ մի գնա, բա
թողես, չթողես, ես գնալի եմ։ Տիկին Մերաբյանի հարցը իրականում վերաբերում էր մեկ այլ բանի, որ դուք երեխայի սերումն ունեցել եք, երբ որ ձեր կինը շարունակում էր օգտագործել ալկոհոլ, իսկ մենք գիտենք, որ դա իր հետևանքներն է ունենում։ Ձեր երեխաները առողջ են։ Ունեցել է։ Երկրորդ տղես դեռահաս ծնվեց։ Մոտ մի ամսից աղոթ։ Հա։ Դուք էլ եք չէ օգտագործում։ Հա, բայց ես Դե խնդիրը հետևանքի մեջ էր։ Ես հիմա եմ մի քիչ շատ օգտագործում, այն վաղ լավ չի, մի բաժակ, երկու բաժակ։ Իմ ձիճուն շումն է, ես չի կարող։ Երկություն, իսկ կարող եք ասել, ըստ ձեզ, ձեր ընկալպամբ, այդ ձեր կնոջ խմելու պատճառը ի սկզբանե որն է եղել։ Ըծնը։ Էնի տենց է իրանց ընտանիքից, տենց էլ եկել է։ Ինչու այս ընտանիքում այնուամենայնիվ կենացները քաղցրանալու փոխարեն դառնացան, եկեք լսենք նաև ձեր կնոջը, Արևիկ Մրավյանին, նա այսօր այստեղ է։ Բարի երեկո, Տիկին Արևիկ։ Ինչքան էիք խմում, որ դա խնդիր դարձավ։ Դե նայած։ Խմում էինք։ Բերեք մի երկու օրինակ։ Միասին չէինք, այնպես է միասին էինք խմում։ Առանձին էլ չէինք խմում։ Բայց Վլադիկի ասելով, երբ նա տանից բացակայում էր աշխատանքի գնալու համար, դուք միայնակել էիք խմում։ Հա, լինում էր, բայց ոչ այդքան շատ։ Բայց երբ խնդիր դարձավ ձեր այդ մի քիչ խմելը։ Երբ որ փող չէր լմում։ Խմեցի, ուղղակի խմել եմ։ Այդքան բան։ Այս պահին որքան խմիչքի ազդեցության տակ եք։ Ոչ մի։ Խմած ես ոնց թե ոչ մի։ Երբ եք խմել վերջին անգամ, արևի։ Երեք։ Որքան։ Առիթեր խմել եմ։ Շատ լավ, ինչքան եք խմել։ Ինչքան եք օգտագործել։ Մի շիշ։ Կներեք, այսպեսի մի հարց ես, տեսեք, դուք փաստորեն սեր ունեք խմիչքի հանդեպ, այլ դուք խմում եք, նշեցիք, որ մեկ շիշ, օրինակ, կամ միգուցե ավելին, այ երբ է դա վերջանում ձեզ մոտ, այսինքն, երբ եք դուք դադարեցնում խմելը, մեկ շիշ խմեցիք, դա բավական է ձեզ համար, թե ոչ։ Այնպես չի, որ ամեն օր խմում եմ, բայց խմում եմ։ Այսինքն, երբ եք դադարեցնում խմելը, երբ որ հարբում եք, կներեք, այսպես ժողովրդական լեզվով ասած։ Ճիշտ ասած, եթե խմում եմ, շարունակում եմ նորից խմել։ Լավ, եթե Արևիկ, դուք ընդունում եք, որ ես դարդերից եմ խմում, ճիշտ ասած։ Որոնք են ձեր դարդերը, որոնք ձեզ խմելու առիթ են տալիս, Արևիկ ջան։ Նրանք են, որ ես երեխաների հետ չեմ կարում կապնվեմ։ Ուր են երեխաները ձեր։ Երեխաները իր հոր մոտ են։ Իր հայրը էստեղ է։ Այո։ Երեխաները հայրիկի։ Իսկ ինչի՞ չես կարում կապնվես։ Որտե՞ղ կապնվես։ Անկամ զանգում եմ, ինքը չի պատասխանում։ Անպահ զանգ խոսում ես։ Իմ հեռախոսն չորնի է գցել, որ իմ երեխեքի հետ չխոսա։ Առաջի սկզբից դու ես չորնի գցել, նրանց հետո եմ ես գցել։ Օրինակ մի հատ համարով զանգում ես։ Ինչի՞ ես խափում հենց հիմա։ Ես չեմ խափել հենց։ Դու անձամբ մեկը դու խափելը, որ այսօրի ես ընկել։ Վաղտալինում զանգում եմ, ոչ պատասխանում, ես երեխեքին չունեմ հեռախոս տալու։ Ինչի՞ պատասխանում, ստից մտից զանգես երեխեքի խափես։ Չի տալիս։ Դրա համար ինչ բերեմ, էսի բերեմ, ինի բերեմ։ Վաղը գալիս եմ, յուսօր գալիս եմ, ես արդեն արեմ, բայց ամելով խմում եմ երեխեքի։ Ճիշտ է, չի օգնում։ Ես էլ եմ հասկանում։ Բայց ապահովության համար խմում եք։ Կարող եմ իրօքնել։ Բայց ինքն էլ պիտի հասկանա, որ մենակ ինքը չի երեխայի ծրկվեցիք, չէ՞։ Ծնողը, ես էլ եմ ծնող։ Արևիկ, դուք կարծում եք, որ խնդիր ունեք խմիչքի հետ, թե ոչ։ Ճիշտ ասած չէ։ Չեք կարծում։ Եթե իմ խնդիրները լուծված լինի, ես Բայց դուք մինչև այդ խնդիրները Քեզ առաջարկել եմ տանեմ որ երեխան այնպես չի որ մենակ երեխան չտեսնելուց հետո եք սկսել խմել։ Քեզ մինչև դա եմ խմել։ Մինչև դա ի՞նչ խնդիրներ ունեիք։ Ոչ մի, այն վաղ շատ չէի խմում։ Ամուսնուս հետ եմ խմել, նստել եմ, խմել եմ։ Մի 5 տարի առաջ քեզ առաջարկել եմ տարեբուժը, բայց ես հոգեբուժ, ես հոգեկան չեմ, ոչ տանելու ես քեզ հոգի։ Այդպեսի բայց չի եղել։ Եթե մենակ իմ առաջարկությունը, եթե առաջարկել այն ձեզ, ես առաջ այդքան չեմ խմել։ Արևիկ, որ բուժման առաջարկ լինի այս տաղավարում, կհամաձայնվեք։ Ինչու՞ չէ։ Չնայած ես այդքան խնդիր չունեմ դրա համար, ինձ ընդամենը պետքա իմ երեխեքի մոտ լինեմ։ Սյո։ Վլադիկի եղբայրն էլ է խոսել նախկին հարսի եւ եղբոր ալկոհոլի հետ ունեցած սերտ փոխհարաբերությունների մասին։ Նայեք էկրանին։ Ինչա կնի կե բրացմա։ Ամբորը բարենականի մեկնա ընդհանրապես։ Խմող, հարփող,
Այն ժամանակ սկզբի ժամանակները մենք շատ ենք իրան հասկացել, որ չի կարելի։ Երեխեքին շերի մեջ սենց ջրի մեջ քնցնում էր։ Իր ամուսինը մի ժամանակ գնաց Ռուսաստան, թե հետը մարդ էր բերեմ տունը պահում։ Ես ինքս քանի անգամ անձամբ գնացել եմ, այդ մարդուն հանել եմ, լարել եմ, ոչ թե մի հոգի է գալի։ Կարելի ասած շապած մեկ մեկը գալիս է։ Մարդու հետ այնքան եմ կռի բարել, պատկերացրու եկել է հորս տանը նստել է, ասում է, ես իմ մեր տունն է, դու ով ես, իրաս իրաս տղեկն եմ, այն էլ մեկը չէ, որ ասես, մեկն է, ասես, հա, շապած մեկ մեկը գալիս է։ Կարելի ասած իր ամուսին, որ ստեղ ես եմ միշտ իր հետ վիճվել, որ մի բեր, այդպես մարդկանց մի բեր տուն։ Երեխեքին պարկը ցնում էր տեղաշորը, Երևանը կցում էր վրեն, ասում է, դու գեսյան մի նայեք, իրանք իրանց գործով։ Սուտա, իմ տեքրը, որ ասում է շաբաթը մի անգամ, ես ունեցել եմ երկու տղամարդ։ Ձեր ամուսնու ունենալու հետ զուգահեռ։ Իմ ամուսինը եղել է Ռուսաստանում։ Դուք փոխարինել եք նրան։ Հա, ես հնարավորություն չունեի, ինքն էլ ուշուշ էր գումարով ուղարկում, իսկ արդեն վիճվել էինք մենք։ Ուշուշ եմ ուղարկում, չեք էր միջե հիմա ամեն ամսվա ուղարկած։ Ես երեխաների համար եմ արել։ Հասկացա, փողի համար եք արել այսինքն։ Մենակ խնդրեմ երեխաների անունը շատ զգուշ օգտագործեք։ Դուք խանութի հետ գումարով էիք սեքսով զբաղվում այդ տղամարդկանց։ Ես սեքսով չի զբաղվում, ինքը իմ սիրած տղամարդն է։ Սիրած տղամարդու հետ ինչով են նաև զբաղվում։ Հա, էդ էլ են զբաղվում, բայց ես իրան սիրել եմ։ Խմում եք միասին։ Այո։ Այդ երկու օգու հետ էլ եք խմում։ Հիմա դուք սիրում էիք խմում էիք, թե երեխաների համար էիք խմում։ Հետ սիրած տղամարդը մահացել է, երկու ամիս հետո ուրիշ տղամարդ է սիրած։ Թե երեխաների պատճառով է։ Սակայն իշտաբեր։ Եթե դուք ողջ եք ուրիշն աղել, մահվան դեպքում առավելի։ Եկեք իրար լսենք ու հասկանանք։ Դուք ուզում եք հասկանալ ձեր խնդիրները։ Ես իմ խնդիրները մի հատ խնդիր ունեմ, որ է դա։ Խմելը։ Երեխեքին իմ մոտ տենալը։ Շատ լավ։ Իսկ դուք կարծում եք, որ ուղիղ համեմատական է ձեր ալկոհոլի հանդեպ ունեցած սերը երեխաներին չտեսնելու հետ։ Եթե երեխաները ապահովի մոտ լինեն, ես այդ խմիչքը ում եք դա ասում։ Այ եթե լինեն, ում եք ասում։ Երեխաները վերջին անգամ ձեզ հետ երբ են եղել։ Վերջին անգամ չեմ էլ հիշում, երբ եմ տեսել։ Մի քանի ամիս կլինի արդեն։ Երեխաները իրենց հայրիկի հետ են ապրում, ճիշտ է։ Դուք առնվազն ընդունում եք, որ դուք ոգելից խմիչք օգտագործում եք։ Այո։ Դուք հիմա քիչ առաջ բարձրաձայնեցիք Տիկին Մերաբյանի առաջարկին, որ դուք պատրաստ եք բուժօգնություն ընդունելու կամ մասնագետի դիմելու, բայց Տիկին Մերաբյանը հիմա էլ գլխով անում։ Ես չհավատացի անկեղծ այդ։ Ինձ թվում է դուք կախվածություն ունեցող մարդկանց հետ աշխատանքի բազում փորձառու տարիներ ունեք եւ գիտեք որ դեպքում հավատալ, որ դեպքում չհավատալ, որ դեպքում է դիմացինը պատրաստ իրականում այդ քայլին։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո մենք կվերադառնանք հասկանալու այս զույգից կամ նախկին զույգից, ով է պատրաստ հրաժարվելու շշից հանուն երեխաների։ Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների և փափուկ վայրիչքների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը և հանգիստը Լևոն Թրավելի հետ։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ոգելից խնդիրների ճիշտ մեջտեղում Վլադիկ և Արևիկ ամուսնական նախկին զույգն է,
երեք երեխաների հետ։ Սա կիսաբաց լուսամուտներն է։ Մենք վերադառնալով տաղավար հիշեցնում ենք, որ այս ընտանիքին, ինչպես նաև այլ ընտանիքների, դուք հնարավորություն ունեք օգնելու, այցելելով մեր պաշտոնական կայք և կատարելով առցանց նվիրատվություն։ yeraki.w.kisabatslusamutner.com։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Արևիկ, ձեր փոխհարաբերությունները երեխաների հետ ինչպիսին են։ Տեքրն ասում էր, որ երեխաներին չէիք խնամում մինչև դադարը։ Խնամում էի, ինչքանով որ կարողանում էի։ Ինչն էր ձեզ խանգարում այդ կարողանալու պրոցեսում։ Եղածի կեսը չլինելու դրա համար։ Խոսքը ֆինանսականի մասին է։ Այո։ Այսինքն, եթե երեխան միզելերի տակը, ֆինանսներն ինչ կապ ունեին։ Դե անում էի, մաքրում էի, ես չէ որ թողել եմ ցած տեղը։ Ես 10-ը ձեր յորգան դոշակ եմ թողել, եկել եմ դասը 3 հատ երեխան մի հատ յորգան դոշակի մեջ են քնում։ 10 հատ ձեր չի եղել։ Շատ է հալայ մայրն աօգնել մեզ։ Դու որ եկել ես տունը դատար գալել։ Մի տարի է տունը։ Շատ բան չի եղել։ Ձեր ինձ։ Ամենաշատը ձեր կինը, ձեր կինը շատ վատն է։ Եկել նստել եք այստեղ անընդհատ բողոքում եք ձեր կնոջից, հա։ Հարբեցող։ Ես եղածն եմ ասում։ Ողջելը։ Հասկացա։ Հարբեցող է, անբարոյական է, երեխաներին չի նայում։ Դուք եք ձեր տղամարդկային բռունցքը, հա։ Դուք եք խմել սովորեցրել։ Այսինքն ծեծեր, դիկին։ Չի, չի, յոպե։ Չի, յոպե։ Պարտադիր չի, որ տղամարդու բռունցքը օգտագործվի որպես ծեծելու օգործի։ Այս մարդը միայնակ պահում է 3 անչափահաս երեխա։ Մորից չունի օգնություն, մորից չունի աջակցություն, կարելի է միջև պահելը։ Լիներ, մորից օգնություն լիներ։ Տեսեք, ամուսինը որտեղ էր բռունցքը չգիտեմ, բայց գրիչը գիտենք որտեղ է, հայցադիմումա ստորագրել, դիմելա դատարան երեխաների խնամքա ուզել, երեք երեխաների։ Արդեն լավ է։ Խնամոկարության մարմինը նշելա վճռում, որ պայմանները բավարար են, ու ամենակարևորը, տիկին Արևիկը եկելա դատարան, ու ինչա հայտնել, ես սիրում եմ իմ երեխաներին, բայց դեմ չեմ, որպիսի նրանց խնամքը հանձնվի հորը։ Ամենաշատը ճիշտ է ներկայացնում պարոն Նուրիջանյանը դատական նիստից, որտեղ դուք ներկա եք եղել այդ հատվածը։ Ես դատականից խաբար չեմ եղել։ Դա վճռում է գրված։ Ո՞վ է ձեր փոխարեն դա ասել։ Տիկին Արևիկ։ Չգիտեմ։ Դատավորը կարծում եմ այն բացառիկներից է եղել, ով խմած չի եղել դատական նիստին, դատավորը իմաց չունի հորինի ձեր փոխարեն, գուցե դուք չեք հիշում։ Օրինակ, եթե գուցե խմած էիք, բայց համենայն դեպս դատարանի վճռում նշված է, դուք նշել եք, որ դեմ չեք, որ հորը հանձնվի։ Հոր մոտ են եւ մայրը տեղյակ չի։ Այսինքն վճռը չի կարող խալ դնալ։ Չեմ, եթե ես օգնություն եմ տվել երեխային, մամաս է շատ օգնում իրանց, ես եմ օգնում։ Մաման դուք չեք։ Գնում եմ գալիս եմ։ Մաման երեխաների տատն է։ Դերերը ճիշտ ընկալեք, տիկին Արևիկ։ Տիկին Արևիկ։ Ես էլ եմ օգնում, մայրս էլ է օգնում։ Դուք ինչով եք օգնում։ Իմայրս ձեր երեխաների հետ փոխհարաբերությունները ո՞նցն են, Արևիկ։ Երեխաները նորմալ են։ Նորմալ են։ Հա։ Վերջին անգամ ասացիք երբ եք տեսել նրանց։ Մի քանի ամիս առաջ էր։ Կհիշեք քանի ամիս առաջ։ Ճիշտն ասած կոնկրետ չեմ կարող ասել։ 2, 6, 12 ամիս։ Կլինի մոտավոր։ Մոտավոր ի՞նչ։ Մի 5 ամիս կլինի։ 6 էլ չէ։ Ձեր փոխհարաբերությունները ի՞նչ կերպ են երեխաների հետ։ Նորմալ են։ Երբ որ հանդիպեցի կարոտել էին ձեզ։ Այո, խաղում ենք, ամեն ինչ նորմալ է։ Մեր նկարահանող խումբը իհարկե հատուկ մասնագետների ներկայությամբ խոսեց երեխաներից 3-ից 2-ի հետ։ Ուրիշ տղաներ էլ բերում տուն։ Եթե գիշերները մենակ թողում էդ մեր, ամեն օր մի օքի գալիս էր։ Խմում էին, թաքում գնում էր միտե, մեզ դեց մեր, ինձի կցում էր պատպալը։ Դե որովհետև ինքը խմում էր, հետո գալիս եմ մեր վրա խոսում էր, մենք չենք անում։ Փոքր ժամանակ ինքը էլի խմում էր, խցեցում էր, ահա որ վիճակ են մեր մոտ։ Գործերի պահով էլ ես առաջիտասամ լավ չեմ սովորել դրա համար։ Դեմը ծեցում էր, չի սովորացնում։ Մեզ քնցրել էր, գիշերներ թե ցերեկն է, չեմ հիշում, դու ինքը գնաց, լրիվները պատուհաններ փակեր, մեզ չէր թողում մենք տնից դուրս գայինք։ Կգնացել էր, ես որ հելա ինքը տունը չէր։ Ես իրան չեմ սիրում, չեմ ուզում որ ինքը գա։ Սովորը վատալին որ ինքը գալիս է, մի երկու օր մնում գնում է։ Դե ուղղակի յանում գործանում, վերջ, ինքը հետում է, կարևանում հետում։ Տիկին Արևիկ, լսեցիք։
Շատը սովորցրած է։ Տեսանյութից հետո։ Բացի լսելուց հասկացա։ Ես ոչ շարժվեց, տիկին արևիկ, ես ներողություն եմ խնդրում ձեզ ընդհատելու համար։ Շատը սովորցրած է։ Ինչն էր սովորացրած։ Իսկ ծերծելը երբոյ մայրեն երեխուն։ Դե դուք էլ կարեք հակառակը սովորացնեք, չէ՞։ Բա դուք ինչի հակառակը չեք սովորացնում։ Տիկին արևիկ։ Կարասք տեսանյութը փակես բլոկը։ Տիկին արևիկ, տեսանյութում այն երեխայի արցունքները, որ տեսնում ա մարդ, զարուրում ա։ Դուք ինչի մասին եք խոսում։ Շատ ներեղություն եմ խնդրում, Լուբոյի, ծնողը իր երեխուն հնարավորություն ունեն խփելու, բայց ամեն երեխա չի հազար ներեղություն ունենում, իրավունք չունեք։ Ոչ, դա բացառված է, որևէ ծնողը երեխային չեն խփում, երեխային դասիրակում են։ Կասկածելի է ձեր կողմից ներկայացվածը, որ երեխաներին սովորեցրել են, որովհետև 2018 թվականին դեռևս երբ որ ձեր ամուսինը մտել է դատարան երեխաների հոգացության հարցի հետ կապած հարցերով, ըստ էության նա ծնողական իրավունքի զրկման պահանջ չի ներկայացրել։ Այսինքն նա շատ ավելի համեստ է գտնվել, քանի որ ըստ էության հիմքերը կարող էին լինել, որովհետև այն ինչ որ մենք տեսանք հեռուստաէկրաններից, երբ որ երեխաները որպես փաստ են ներկայացնում, որ դուք ըստ էության նրանց անօթի եք թողել եւ ինչ որ տղամարդկանց հետ կապված հարցեր, ալկոհոլային խմիչքներ, որը դուք նույնպես ազնվությամբ ընդունում եք։ Բարդացիան, բայց արդարության համար նշենք, հայրն էլ նշեց, որ խմում ա ու ասեմ ավելի վատ տաքսի ա վարում։ Այսինքն ստեղ մի քիչ ես իմ համար վիճելի ա ծնողական իրավունքների սահմանափակումը, քանի որ հայրը եւս օգտագործում։ Մեքենա չեմ, տեսեք, աշխատանքին թումվել են խմել։ Դե դուք է ձեր մասնաբաժին ունեք, այնպես չէ, որ երեք երեխային ծնվել մի կնոջից, ով անհավասարակշիռ է, ով կախված ությունների մեջ է, ոչ մեկը այդ մասին չեք մտածել, երեք քաղաքացի եք դժբախտացրել։ Ընդ որում, այն ժամանակ, երբ որ խմում եք, եթե մենք մտածում ենք, որ դուք գործարանային օղի եք խմում, մենք շատ լավատես ենք, պրակտիկայում նման դեպքերում խմում են անվորակ սպիրտ, չգիտեմ, ջրով, բացած եւ այլն, որից կարող են կուրանալ, կարող են մահանալ եւ այլն, ու երեխաների ներկայությամբ եթե խմել եք, երեխան չի տարբերում դա ինչ է, կարող էր մի հատ էլ երեխան խմել։ Ինձ թվում է, պարոն Նուրջանյան, Տիկին Արևիկի արտաքին նայելով, դուք այդ թվարկվածի հետևանքները հիմա տեսնում եք անմիջականորեն այս կնոջ դեմքին, ով չի գիտակցում բնականաբար, որ նա ունի լուրջ խնդիրներ եւ որևէ խնդիր ունեցող նման անձնավորություն երբեք չի խոստովանում այդ մասին։ Պարոն, ու այն, որ ձեզ փորձում են օգնել ու դուք դրան ընդդիմանում եք, որևէ կերպ դեպի իրավիճակի լավացման չի տանելու։ Այսօր Արևիկի մայրիկն էլ է, Տիկին Շուշիկն էլ է այսօր Ավետիսյան այստեղ, դիմավոր եք։ Բարի երեկո, Տիկին Շուշիկ, կամեցեք, խնդրեմ, նստեք, որտեղ ձեզ հարմար է։ Հենց նախին Փեսայի կողքը ընտրեցիք։ Արիչան եք, երեխեք սնելի շտարբերություն։ Դուք գիտեիք ինչ վիճակում է ձեր աղջիկը նախկին կողակցի տանը։ Գիտեիք, որ ալկոհոլ է օգտագործում, գիտեք, որ այդ օգտագործելը չարաշահում էր, գիտեիք, ինչ վիճակում էին ձեր թոռներն այնտեղ, գիտեիք, որ անընդհատ տղամարդիկ էին գալիս ու գնում, երեխաներին փակի տակ էին պահում, խոսքեր եմ ցիտում, որոնք մենք լսում էինք վերջին 10 րոպեները։ Ես ոչ չգիտեմ, ով ա եկել, ով չգնացել։ Իրանք Խալիսային նապրում Արարատի ռայոնը, ես Սիսիանում։ Ձեր աղջիկը, գիտեք, որ ալկոհոլի հետ խնդիրներ ունի։ Գիտեմ, այո։ Ինչ-որ բան արել եք այդ հարցին լուծում տալու համար, Տիկին։ Չէ, բայց ձգտում եմ, որ անեմ։ Կասեք ինչ, ձգտումը ինչով է դրսևորվում։ Գցեմ են ինչը։ Наркологическая диспансер կամ ինչ-թե, чтобы лечиться։ Ձեր աղջիկը 4 երեխաներից մեկն է, չէ՞, Տիկին Շուշիկ։ Այո։ 4 երեխաներ, որոնց դուք միայնակ եք մեծացրել։ Այո։ Հիմա նույն ճակատագիրը կարծես կրկնում են ձեր թորնիկները։ Հա, դե։ Բայց ձեր աղջիկը չի մեծացնում, մեծացնում է ձեր նախկին Փեսան։ Հա, գիտեմ։ Որին օգնում եք, ճիշտ է, Տիկին Շուշիկ։ Դե, ուժը գյորայի։ Կարում եմ օգնում եմ, չեմ կարում, չեմ օգնում։ Թույն է իրսը ծածի, ես չեմ կարա, ոչ իրան կախմամ ոչ էլ։ Դուք եք լեկ ալկոհոլ օգտագործում։ Իմ երեկ եք բացի երկու ալկոհոլ ընտուննա պահում։ Ես իրան ես չեմ կարա, ասեմ, արա։ Ես իրան գիտեմ։ Ես հիմա չեմ աշխատում, որ աշխատել եմ թույն է իրսը ծածի։ Աշխելոնի երկու հատ երեխի տունը։ Ես մնաք ես քնիկնա պահում, սաղին։ Ու ծրել եմ մել։ Քնացել եմ մեկին, հիմա չեմ կարա, հիմա ես հասկանամ, ինչի մենք Տիկին Արևիկին այսքան բերել, հասցնել ենք, ինչ որ մի կետի երեք երեխաների մայր է դարձել, բայց ամուսնուն ասեմ, հարկադիր բուժման չեք դիմել։
հարկադիր ես իրավունք չունեմ։ Ես ոչ չեմ վախենում։ Ես վերադառնամ նախորդ հարցին կապված Հարկադիր բուժման հետ, Տիկին Մեհրաբյանի տված, Հարկադիր բուժման հետ կապված մենք այստեղ իրավական խնդիր ունենք, այսինքն դիմել չդիմելու, որովհետև այնուհանդերձ եթե մենք դիմելը, պետք է Հարկադիր բուժվողի ցանկությունը այստեղ լինի, քանի որ մենք չունենք որևէ հանցակազմ, քիլա իրավական ցանկություն, դրա մասին ախոսք։ Հարկադիր բուժում նախատարում, Հարկադիր խնդիրը ռադիկալ չի։ Դատարանի որոշման հիման վրա, երբ որ կա հստակ ինչ-որ մի դեպք, դա կարող է լինել իրավական հանցանք, դա կարող է լինել ինչ-որ զանցանք։ Հիմա այս դեպքերը չի համարվում, որ խմել է երեխան։ Մենք այս դեպքը չունենք, մենք նման փաստեր չունենք, այնուհանդերձ որ անձը ազնվությամբ ընդունում է, որ ինքը ալկոհոլ օգտագործում է, բայց դա դեռ չէ, մենք փաստեր չունենք, որ անձը միրոպե Հարկադիր բուժվի։ Առայժմ Տիկին Արևիկը բացառապես ինքն իրեն է թունավորում, կողքիններին չի վնասում, այսինքն հասարակության համար, նույնիսկ ամենախրոնիկ ալկոհոլիկը, ով որ խմում է ինքն իր համար, վտանգ չի ներկայացնում, եք երկրորդը, ստեղ խնդիր կա։ Երեխային նկուղում փակելը նշանակում է հասարակության համար վտանգավոր չի։ Դա փաստեր չկա, վճռով էլ հորմոտա, հիմա տեսեք, ստեղ ուրիշ խնդիր կա։ Ասում ես արել եմ դա, դա փաստ չի։ Հարկադիր բուժումը, ինչու՞ նա նաև խնդիրը, ենթադրենք կա վճիռ Հարկադիր բուժման, ենթադրենք, որևէ իրավական ակտ չի կարող թույլ տալ միջամտել անձի այսպես ֆիզիկական ամբողջականությանը, Հարկադիր սրսկել արգելվածա կատեգորիկ, այսինքն նույնիսկ եթե դատարանն ասի լավ, Հարկադիր բուժում եմ նշանակում, տարան իրան այդ դիսպանսեր, եթե Տիկին Արևիկ ասի ես չեմ ցանկանում, որ ինձ ներարկեն կամ ինչ որ հաբ խմեմ եւ այլն, այդտեղ անիմաստ է դառնում այդ վճիռը, հասկացա՞ք, այդտեղ խնդիրը Տիկին Արևիկի մեջ է, հասուն երեք երեխաների համար, եթե անիմաստ է, ինչով է պայմանավորված, որ նման վճիռ առհասարակ կարող է կայացվել, այսինքն ի նպաստ ինչի է այդ վճիռը։ Ամեն դեպքում օրենքը նախատեսում է։ Չէ, եթե մի կետով օրենքը նախատեսում է, որ դու կարող ես Հարկադիր բուժման ուղարկել, մյուս դեպքում օրենքը կանոնակարգի մեջ ցույց է տալիս, որ Հարկադիր բուժման մեջ բժիշկը առանց հիվանդի համաձայնության չի կարող ներարկել կամ որևէ դեղը հապ տալ նրան, նշանակում է առաջին կայացած որոշումը ճիշտ հակասում է երկրորդին։ Իմ կարծիքով մենք շատ ենք խոսում, չէ, Հարկադիր պատվաստումների մասին, ամբողջ աշխարհում դա պետք է ընդունվի որպես փաստ, անձի մարմնին որևէ կերպ առանց նրա համաձայնության, եթե գիտակցություն ունի, միջամտել չի կարելի։ Եթե դեպքում չեն կանխարգելում նաև հանցավորությունը, սպասում ենք, որ կինը այնքան խմի, որ անգիտակից վիճակում ինչ որ քրեական գործողություն կատարի եւ դա դառնա իմ, ասենք երեխային սանի, ես հասկացա, որ անգամ կատարելու դեպքում ոչ ոչ հնարավոր չի կատարել, գործընկերը դրա հետ կապած ասես, որ եթե շրջապատի համար վնաս չի ներկայացնում, այդ դեպքում պետությունը որոշակի առումով սահմանափակված է, սակայն ես անկեղծ ասած իմ գործընկերով երեխաների առումով վնաս չի ներկայացնում, չէ, դա այլ հարց է, եթե ներկայացնում այլ հարց է, բայց ես իմ գործընկերոջ հետ այդքան էլ համաձայն չեմ, մասնակի եմ համաձայն, որ Հարկադիր բուժման դեպքում, դատական ակտի դեպքում իրավունք չունեն նրա մարմնին կպնել, դրա հետ կապված իսկ իրավական դեպք, գիտեք, որ Հարկադիր օրինակ սրսկեն, երբ որ նույնիսկ կա որոշում նման, տեսեք, չէ, հարց, դեպք պրակտիկ դեպք ունեք, իրականում դրա կարող կա, դա հոգեբուժական հաստատություններում եւ հիմա գիտակցություն ունի այդ մարդը, հենց հարցը դրանում է, որ ինչի հիման վրա են որոշել, որ նա ենթարկվի Հարկադիր բուժման, նշանակում է նա ունի որոշակի գործունակության հետ կապված խնդիր, այս դեպքում արդեն պետությունը լիիրավ իր վրա է վերցնում այդ լիազորությունները, այսինքն տվյալ դեպքում, երբ որ մենք ունենք դատարանի
բաժանի որոշում հարկադիր բուժման, այնտեղ չի նշում, որ հարկադիր բուժման ներառում է այսինչ ներարկումները։ Դա արդեն որոշման համապատասխան հաստատությունը։ Սակայն այստեղ իսկապես ենթաօրեսդրական ակտերի մակարդակով չկա հստակ կարգավորում, կա ընդհանուր սկզբում, եթե անձը լի իրավ գործունակ է, այսինքն նա գործունակությունը սահմանափակված չէ, հետևաբար որևէ մեկը իրավունք չունի ներգործություն կատարի։ Բայց եթե անգամ հանցանքը, եթե նա կատարել է դեր ազդեցության տակ, միևնույնն է թույլ չի տալիս էլի իր վրա որոշակի ազդեցություն։ Հանցանքը եթե կատարում է որոշակի սահմանափակ գործունակության կամ ընդհանրապես սահմանափակ չէ, մարդը ալկոհոլի ազդեցության տակ կատարել է հանցանք, ալկոհոլի ընդունում է մեղքը, ամեն կերպ ապացուցվել է վկաներով եւ այլն, ինքն էլ ընդունել է, եւ դատարանը որոշում է կախվածությունից ազատելու համար ուղարկել համապատասխան կենտրոն, որտեղ պետք է այդ ես ես դա եմ ասում, հարկադիր բուժումը, երբ որ այդ հանգամանքներով դատանը որոշումը կասել, այնց ենթադրում է, որ դա պետք է կատարածվի հարկադիր բուժումը, եթե հարկադիր բուժումը համարի ներառվում է նաև ներարկումներ որոշակի մարդու առողջության մեջ, որը ելնում են տվյալ անձի շահից, այդ դեպքում անկախ նրա ցանկությունից դա պետք է կատարվեն։ Իհարկե ես համամիտ եմ, որ կան ոչ հստակ կարգավորումներ, սակայն դա չի նշանակում այդ որ այդ վճիռը չպետք է կատարվի։ Ընտանիքի մասին մենք նաև խոսել ենք Նոյակերտ համայնքի աշխատակազմի քարտուղար, միևնույն ժամանակ հոգաբարձության և խնամակալության հանձնաժողովի նախագահ Մանվել Սարգսյանի հետ, այսպիսին էր նրա մեկնաբանությունը այս առիթով։ Վլադիկի հետ կապված տարիներ առաջ եղել է, որ դիմել են, կնոջից բաժանել են ժամանակ, Արևիկը գնաց մի պահ, հետո եկավ իրար հետ էին, հետո նորից գնաց, ալկոհոլի հետ կապված, որ օգտագործել է, ես անձամբ իմ աշխատողների հետ, այդ խորհրդի անդամների հետ, հարց ու պատասխան ա եղել, թե ինչն ա դարձում, որ խմի եւ այլն, այդ կինը երթում կերավ, որ էլ չի խմի, ինքը սխալվել ա եւ այլն, ու դադարել ա, այդ խմիչքի մասին արդեն մոռացել են, այդպես բան գոյություն չունի։ Հիմա պարզվում է, որ գնում գալիս է այդ կինը, երեխեք հետ շփվում է ազատ, այտենց խնդիր չկա էլի, որ ամուսինը չթողի շփվեն, Վլադիկը հենց ինքը, քանի որ պատասխանատվությունը ավելի բարձր է որպես ծնող, մայրն էլ ոչ թե գրավոր է հրաժարվել, հենց ինքնակամ երկուսի համաձայնությամբ Վլադիկի մոտ է, դրա մեջ առնչություն չենք ունեցել, իրանք չեն դիմել երեխեքի համար կամ դատարան կամ եւ այլն, որ մենք ինչ որ հարց ունենանք այդ հարցում, ոչ մի խնդիր չի եղել նրանց մեջ, անտեղյակ ենք, որ գալիս է աղաբեկում է երեխաներին, համայնքապետանը ցանկացած առիթով, երբ որ օգնություն է եկել գյուղ եւ այլն, միշտ ընդգրկված է եղել նրա ընտանիքի հետ օգնությունների ցանկում։ Ես դեռ չեմ կարողանում հասկանալ, ոնց համայնքապետանի աշխատակիցներին, առավել եւս հոգաբարձուների ու խնամակալության այս հանձնաժողովին բացատրենք, որ երբ որ ձեզ լրագրողները հարց են տալիս ընտանիքի վերաբերյալ, խոսքը սնունդին եւ օգնությանը չի վերաբերվում։ Այս մարդիկ նույնիսկ տեղյակ չեն, որ Վլադիկը բողոքում է, որ Արևիկը անհանգստացում է ընտանիքին։ Մի մեջբերում եմ ուզում անել, ասում է Արևիկը երթվեց, որ էլ չի խմի, խնդրում եմ ինձ ցույց տվեք մի մարդու այս երկրագնդի վրա, որ հարբեցող է, երթվել է ու երթումը կարողացել է կատարել, մարդն ունի առողջական խնդիրներ, այդ խնդիրները պայմանավորված են կախվածություն ունենալով, եւ նա որքան էլ երթվի, ում արև էլ երթվի, իրավիճակը չի փոխվելու։ Հիմա տեսեք, ձեր տաղավարից ավելի հետաքրքիր եւ ավելի ինֆորմացիոն առումով ճիշտ տեղեկություններ ենք իմանում, քան այդ մասնակիցներից, այդ պաշտոնյաներից, այսպես ասեմ, բայց այստեղ մի երևույթ շատ ակնառու է, ընտանիքը խմող է ընդհանուր, թե որ մեկը երբ է դադարեցրել, դա լթողնենք մի կողմ, Վլադիկի մեղքը ես գտնում եմ առավել եւս, եթե բոլորն են երեխաների շահերից ելնելով, ես ենթադրում եմ, հարգելի մասնագետներ, մենք պետք է իրոք ռեալ ձեռք մեկնենք Արևիկին, հանուն երեխաների, որովհետև Արևիկին օգնություն ա պետք։ Ինչպես եք Տիկին Հովանիսյան պատկերացնում Արևիկին ձեռք մեկնել, ինձ խնդրում եմ մեկ օրինակ կբերեք։ Հոգեբանի հետ աշխատանք շատ հետևողական, ուշ է հոգեբանի համար, երբեք ուշ չի լինում, երբեք ուշ չկա,
համագործակցության դեպքում Արևիկը այս պահին ակնհայտորեն, համենայնպես այս րոպեին, չէ, ունի համեմատաբար կայուն վարքագից, Արևիկը իրավունք ունի շփվելու իր երեխաների հետ, պարոն Վլադիկ, դա շատ լավ իմացեք։ Ձեր երեխաները, ասեմ ավելին, իրավունք ունեն շփվել մայրիկի հետ։ Իսկ ունեն ցանկություն։ Երեխաները ունեն ցանկություն շփվել։ Ունեն, գուցե ունենան։ Ստեղ խնդիրը պետք է հասկանան, ով ինչա ուզում։ Այդինքն Արևիկ, եթե դուք խնամք եք ուզում, մեղմ ասած չունեք պայմաններ ունակություն խնամելու։ Խնամք, եթե ուզում եք, լավ կլինի երեխաների համար մոռանաք, դուք ինքնանպատակ եք խնամք ուզում, պայմանավորվեք տեսակցել, թեկուս հոգեբանի ներկայությամբ, մանկավարժի ներկայությամբ, բայց միանշանակ պետք է մայրը երեխաների հետ շփվի, դա երեխաներին ա պետք։ Կօգնեն երեխաները մոր կարգավիճակը փոխելու, երեխաները իրենց ներկայությամբ ժամանակավոր իմանանք, պետք է փորձենք երեխաներին օգտագործելու ենք որպես թերապիայի միջոց։ Երեխաները կարիք ունեն, այսինքն մենք ապագա ալկոհոլիկներ մեծացնենք, կարիք ունեն շփվելու, ով ուզում է լինի մայրը, այսինքն երեխան կարիք ունի շփվելու առողջ մոր հետ, երեխան չի հասկանում, դիկինով Անիսյան, ես ես մի քանի դեպք վերեմ այս նույն տաղավարից, որտեղ երեխան ալկոհոլ էր գնում ծնողի համար, որտեղ երեխան ալկոհոլ էր օգտագործում ծնողի հետ մեկտեղ, որովհետև նրան լրիվ մեկ էր թե ում էր խմում։ Այդ արդեն հասել է։ Տեսակցության ախորեն տարբերությունը խնամքի մասին չի, եթե հայրը իր տանը ընդունի մորը, ենթադրենք լինի հատուկ մասնագետ, մայրը մի ժամ երեխաների հետ հոր ներկայությամբ շփվի, ի՞նչ բան կա դրա մեջ։ Կարգն եք ներկայացնում, ի՞նչ հատուկ մասնագետ այդ համայնքում, որտեղ հարցերը լուծվում են հույզերով, երթվելով, իրար չնեղացնելով։ Ես հորն եմ ասում, եթե հայրը հասկանա, որ իր երեխաներին պետք է մոր հետ շփվում, գուցե հայրը դա կազմակերպի, բայց հայրը պարտավոր չի հասկանալու, ամբողջ խնդիրը դա է։ Մենք ասում ենք, մենք խոսում ենք մի պետության մասին, որտեղ ամեն ինչ դրվում է քաղաքացու ուսերի վրա։ Քաղաքացի, որը իր վիճակի չի հասկանալու այդ իրավիճակը, հոր ուսերի վրա է, բայց դա է մեր պատիրականությունը։ Քաղաքացի կներեք, պարոն Մուրադյան, մենք բոլորս պարտավոր ենք, բոլորս այստեղ ներկաները պարտավոր են նմանատիպ դեպքերին հասնել, ձեռք մեկնել։ Պետությունը չի անում շատ բաներ, գիտենք, իսկ մենք անում ենք։ Դուք եթե մասնագետները մեզ մանրամասն բացատրեցին հարկադիր բուժման անկարողությունը, ես ոլորտի մասնագետ եմ, անձից հացր գիտակցության դեպքում ոչ մի լծակ չունեմ օգնելու տիկին Արևիկին, դու գիտեք չեմ հրաժարվում, բայց չունեմ նման փորձ, նման փորձ, ես զարմանում եմ, որ ասում եք փորձ ունեմ, երբ որ մարդն է գալիս ասում, ուզում եմ ինձ օգնի, փորձ չունեմ մարդու, ամենահեշտ ճանապարհն է տաղավարից տանեմ, հենց այդ խնդիրը համայն կապետը գրկի տիկին Արևիկին բերի հոգեբանի մոտ, չէ, խոսքը ստեղ նրա մասին է, որ հասկացանք պետություն, մի կողմ, դուք նոր պարոն Վլադիկի բռունցքն էիք մանգալիս, չէ, գուցե հենց ժամանակն է եկել, որ պարոն Վլադիկը մի քիչ երեխաների շահից ելնելով իր ձեռքը վերցնի սիտուացիան, գոնե մտածի ոնց կարելի է կոմպրոմիսի բերել, էլի եմ ասում, երեխային մայրիկի կարիք գուցե ունենա, դուք մի քիչ փորձեք գոնե երեխայի խաթր, էլի հիմա եւս մեկ դաթար մեր եթերում, որից հետո մենք վերադառնում ենք հասկանալու համար, ինչպես են ամեն մեկը Վլադիկը եւ Արևիկը պատկերացնում իրենց ապագան, այդ ապագայում կա արդյոք երեխաների ներկայություն, եւ եթե կա, ապա ինչ կերպ։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձը կոգնի լավագույն է սկազմակերպել ցանկացած ճանապարհորդություն։ Levon Travel ոգելից խնդիրները նախկին ամուսնական զույգ Վլադիկ և Արևիկինն են։ Նրանց երեք երեխաները տուժում են ճիշտ մեջտեղում։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար։ Եվ իհարկե հիշեցնում, որ ոչ միայն այս ընտանիքին, այլ նաև այլ ընտանիքների դուք հնարավորություն ունեք աջակցելու, այցելելով մեր պաշտոնական կայք hieraki w.kisabatslusamutner.com կատարելու համար առցանց նվիրատվություն։ Հիշեք, ձեր ուղարկած յուրաքանչյուր լումա ծառայելու է նպատակին։ Վստահեցնում ենք։ Արևիկ, ինչպես եք դուք պատկերացնում ձեր եւ երեխաների հետագա շփումը։ Շատ լավ։ Ոնց։
Ուզում եմ, որ երեխաները ինձ հետ լինեն։ Ոնց։ Հնարավորություններ չունեմ, բայց կձգտեմ, որ ունենամ։ Եկեք հասկանանք, դուք ինչ եք անելու։ Շարունակելու եք խմել։ Եթե երեխաները ինձ հետ լինեն, ոչ։ Ում եք այդ ուլտիմատումը ներկայացնում։ Ես երեխաների հետ։ Եթե ում եք ասում, այսինքն պետք է շփվեմ երեխաների հետ, որ իրանք էլ ինձ սովորեն։ Իսկ երեխաները երբ ձեր մոտ էին, այդ եթեն ինչի էր վերաբերվում։ Չէիք ասում, չէ՞, երեխաներս ինձ մոտ են, եթե դիտակցում դրա համար։ Ես հիմնականում։ Հիմա այսինքն կորցնելուց հետո եք հասկանում։ Փորձում եմ փոխվել։ Դուք եք հասկացել, թե ձեզ ինչ որ մեկը օգնել է։ Օգնում են։ Ով։ Մայրս։ Բացի նրանից կա ձեր կյանքում այլ մարդ։ Կողակից ունեք նոր։ Կողակից ունեմ։ Նա պատրաստ է ձեր երեխաներին ընդունելու։ Այո, պատրաստ է։ Տիկին Արևիկա, ենթադրենք երեխաները ըստ էության հաշվի առեք, որ դատանը նաև հետագա ձեր պահանջները չի բավարարելու։ Դա նշանակում է, որ դուք շարունակելու եք նորից խմել, այսինքն դուք ամեն ինչ անում եք միայն հանուն երեխաների, թե նաև հանուն ձեզ։ Քանի որ դուք Հանունից հանուն երեխաների։ Այսինքն մենք կարող ենք օրինակ այս տաղավարից հետո սկսենք հենց այդ կանոնները պահպանել, եւ դուք ինքնադրսեւորվեք։ Մի հատ տարբերությամբ, շատ կարևոր տարբերությամբ, եթե ի տեղը փոխում եք, այսինքն եթե դուք շտկվում եք, ուրեմն երեխաների հետ շփումն ապահովվում է։ Ոչ թե եթե ես երեխաների հետ շփվեմ, այ ես կշտկվեմ։ Բար մեհրաբերան։ Տիկին Շուշիկ, ըստ ձեզ ձեր դուստրեի վիճակի է անելու դա։ Չէ, երևի։ Ձեզ ցանկություն ունի շատ չխմելու։ Իմ կարծիքով Տիկին Արևիկը շատ հստակ այդ առումով ինքը շատ հստակ գիտի, որ ինքը խմում է։ Ինչ կերպ եք պատկերացնում նրա։ Հնարավորություն չկա դրա համար ասում։ Հնարավորություն չկա, հնարավորություն։ Ինչ հնարավորություն ես ունեմ։ Արև, ինչ հնարավորություն ես ունեմ։ Ես թողեց իմ տունս տվեցի քեզ, ամսական փողը ղրկում էի։ Պահեի։ Էնպես էս։ Եկա տեսա տուն տեղ չի մնացել։ Գարաժը հելածի ծախել ես։ Բանկեքը տելես ծախը, որ մեջ զակատը իր անում։ Լրիվ ծախել ես գերը։ Փեդա առա, ալուր առա, թողեցի քնած ռուսասով։ Ներս չի ուզում հիմա իդեալական երեխեքին պահում։ Տիկին Շուշիկ, ես ասում եմ, իդեմս ձեզ, մայր, որը առնվազն վերլուծելու ճիշտ կարողություն ունի իրավիճակում։ Մի վարկյան լսենք իրար, հա։ Ձեր աղջկան ինչով է պետք օգնել։ Առաջին հերթին ինքը իրեն ինչով պիտի օգնի։ Իրան բուժը, ուրիշ ոչ մի բան։ Ինչ եք դուք արել, որպեսզի բուժեք նրան։ Փորձել եք ինչ-որ քայլ։ Ես չեմ փորձել։ Ինչու՞։ Բացակա։ Հիմա մի հատ բացակա։ Չի լսում։ Որովհետև չի լսում։ Չի լսում, ճիշտ։ Որովհետև չի գնում մոր խոսքի հետևից, որովհետև հիմա մի կին, որը երեք անգամ։ Ա, գիտե, մի քսերախ, մի քսերախ։ Է, դա դեր։ Ձեր ընտանիքում միակ մարդը նա է, որ խմում է։ Դե որ չի լսում, չի հասկանում, ես ինչ անեմ։ Ուզում եմ հասկանալ, գենետիկ է այդ կախվածությունը։ Բացի նրանից, ինչ որ մեկը խմում է ձեր տանը։ Իսկ ձեր տանը խմել է։ Թե Վլադիկի հետ է սկսել։ Դե, անբեղը լախում են, մեր տունը լախում են, իշխան միջակերպ սպել։ Գետները հատ առ հատ ուզում են ձեզ օգնել։ Երբ որ ես վատատես եմ ձեր բուժման մեջ, որ դուք ինքնակամ կանեք, անգամ Տիկին Հովանեսյանը ասում է, ես ինքնակամ կանեմ, եթե չճնշենք եւ այլն։ Հիմա տեսեք, եթե այստեղ կոշտ մեթոդ չդրվի, մոռացեք, որ Տիկին Արևիկը կբուժվի, որն է կոշտը, մռացեք, ի՞նչ է ասում նրա հարկադիր բուժումը։ Ցանկացած անձ իրավունք ունի անել այնինչ իրավունք ունի, այսինքն անգամ եթե հակաիրավական արարք է, դա նույնպես նա իրավունքն է, սակայն իրավունքը այստեղ սահմանափակվում է։ Այսինքն ըստ էության, երբ որ կոնկրետ մենք ավելի տվյալ դեպքով ենք ղեկավարվում, տեսեք, Տիկին Արևիկը ասում է, ես ուզում եմ երեխաներին տենամ, հետո չեմ խմի։ Այսինքն նա ցույց է տալի մի իրավունք, որ հետո նոր ինքը կսահմանափակի իրեն, բայց իրականում հակառակն է։ Այս դեպքում, տվյալ դեպքում պետությունը իսկապես լուրջ լիազորություններ ունի անձի իրավունքների սահմանափակման առմամբ։ Դրա համար է մենք գործ ունենք, որ նստածել են պետության համայնքի պաշտոնակատար ղեկավարի։ Տեսեք, տեղական ինքնակառավարման մարմինները իհարկե բավականին մինչև այժմ բավականին չէ, առաջին հենց առաջին լիազորությունն իրացնա։ Այո, ճիշտ եք ասում, բայց այնուհանդերձ շատ ամեն բան, ամեն ինչ կախված է մեզ անից։ Տեսեք, Արևիկը բավականին ազդիվ կերպար է, ամեն դեպքում ես այստեղ այդպես հասկացա, որովհետև նա չժխտեց իր բացասական այն անելիքները, որ ինքը արել է եւ շարունակում է անել, սակայն նա ըստ էության եզրակայության մեջ է, կարծում եմ, սխալվում, որ նա պայմաններ է դնում, եթե այս պայմանները օրինակ պետությունը ինձ ապահովի, տուն տա, երեխաներիս թողեն, ես էլ չեմ խմի։ Պետականությունների չգիտակցումից է, ինչի՞ է։ Չէ, համաձայն եմ վերլուծում։ Տեսեք, կա երկու ծնող, մի րոպե, պետությունը դատարանն էլ չէ, պետությունը հայրը ուզեց
տվեց խնամի, տվեց հորը, պետությունը տվեց։ Հայրը կարծես թե խնամում է նորմալ, խնամում է։ Տիկին Արևիկը մնացել ամենակ։ Բայց պետք է երեխեքի մոլ ձրգի տա հորը։ Տիկին Արևիկ ջան, որովհետև երեխան ամեն աստծու օր պետք է ուտի, պետք է հագնվի, պետք է լվացվի։ Տեսակ պատկերացում է, այ դրա համար տիկին լինի։ Պետք է մոլ մոտ լինեն, չէ՞։ Ո՞վ է ասել։ Մանավանդ աղջիկ երեխան կա։ Ո՞վ է ասել, Արևիկ, ասա։ Պետությունը։ Ո՞վ է ասել, որ աղջիկ երեխան պիտի շփվի խմող կնոջ կամ խմող տղամարդու հետ։ Ո՞վ։ Իսկ եթե աղջիկ երեխան մոլ մոտ լինի, մայրը կարա իր զսպի։ Ոչ, ոչ, Տիկին Արևիկ։ Արևը հիմա չի եղել երեխաներին, չեք սկսել, Արևիկ։ Արևիկ, լսեք, խնդրում եմ ինձ ուշադրի։ Դա կապ չունի։ Բացի ձեզ օգնելուց, այստեղ հավաքվածները որևէ այլ ցանկություն չունեն։ Միակ խանգարող մարդն այստեղ հավաքվածներից դուք եք։ Դուք եք ձեզ խանգարում։ Դուք եք ձեզ խանգարում դիմացինի առաջ եթեներ դնելով։ Եթե չեք խմի, վստահ եմ, որ ձեր նախկին կողակիցը երբեք դեմ չի լինի ձեր շփմանը երեխաների հետ։ Եթե չեք խմի, վստահ եմ ավելի երջանիկ կլինեք։ Եթե չեք խմի, ու այդ եթեները ինքան կարող եք շարունակել։ Ցանկություն չունեմ իր հետ շփվելու։ Ես ձեզ չեմ էլ առաջարկում Վլադիկի հետ շփվել։ Ես ձեզ առաջարկում եմ երեխաների հետ նոր հարաբերություններ ձևավորել, որովհետև ձեր հին հարաբերությունները երեխաները առնվազն մինչ այսօր արցունքով են հիշում։ Դուք անցյալում արդեն երեխաներ, դուք թողել եք երեխաները ոչ։ Քանի անգամ է։ Դուք եք թողել դա։ Ու այսպես, մինչև մենք չսովորենք ճշմարտության աչքերին նայել ու միայն բարձր կարծիք ունենանք մեր անցած ճանապարհի, անցած պատմության մասին, մենք երբեք ապագա չենք ունենալու։ Սա վստահ եմ ասում։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։